4-ը մարշալ ենք տվել, 100-ից ավել Սովետական Միության հերոս ենք տվել, եւ դուք ասում եք ոչ ոք չէր ուզում կռվել, այսինքն դա բացահայտ հակառուսական պրոպագանդա է եւ կոշտ պատասխան եղավ Ռուսաստանի դեսպանի կողմից։ Հետո ասում եք դուք մեր գործընկերն եք եւ այլն։ Սա գիտեք, զույգեր կան, որ ես տեսել այդպիսի փորձեր ունեցել եմ, որ համ անընդհատ կռվում են, համ չեն բաժանվում, հետո կռվում են, հետո բարիշում են, հետո կռվում են, սա ինչ որ սա առողջ չէ։ Այս խորհուրդ կտայի գուցե միասին գնային արձակուրդի ինչ որտեղ, օրինակ Հավայի, ես մի անգամ գնացել էի, բայց շատ թանկ էր։ Գուցե գնան ինչ որ իրար հասկանան, բարիշեն կամ անջատվեք Ռուսաստանից, դուրս եկեք Եվրազեսից, դուրս եկեք ՀԱՊԿ-ից, գնացեք ձեր արևմուտքը։ Թող Թուրքիան ձեզ, Ադրբեջանը ձեզ գազ տա, Թուրքիան ձեզ ապահովի ձեր անվտանգությունը, այսինքն մեր ինչքան մնացել ենք մեր վիզն էլ կտրի եւ այլն։ Եթե կարող եք, անջատվեք։ Բայց եթե չեք անջատվում, ես չեմ հասկանում այս վիրավորանքների նպատակը։ Մենք ինչ ենք ստանում։